Բոլորին բարև, ձեզ հետ է Վամպրոն և մենք այսօր խաղանք կտասան Անդրեասը, այս անգամ մենք ենք խաղա վերջին տնով, խաղանք առաջի տնով, քանի որ ես ուզում եմ միսիա կատարել, հենց առաջի տնում է, առաջի տան կողքն է միսիա կատարելը, բարձանանք երկրորդ հարկ, տեսնենք ինչ կա երկրորդ հարկում, կամերա, նկամերա եվ կնկարենք, մտնենք նկարենք, ինքներս մեզ հիմա մոտ է ատենց, սիրում նկար ստացվեց, հիմա ստեղ, սիրում նկար, սիրում սենյակ ունենք, լավ, մտնենք փոխվենք, եթե շորունով մտնենք փոխվենք, բինգո, ծասկացա, նա մեր թևեր ինգը շորերով, մոտող մտնի ներս, նգի, տուվլի, ոչ մի բան չունենք, դորս, ոյ, այսպես ավոլի սիրունենք, սել կտրենք, տգլոր դուրս են գալիս, վերջ, դուրս կանք, շատ ես գիտեմ երկու զենքի կոտ, ուզ, ու, մ, ե, մ, դաբլու, կ, ջ, կ, ս, զ, պ, ջ, բայց ուզում եմ դաբլին ավել է լավներ, ես էլ չգիտեմ ոչ մի կոտ, իրվի անցածում ես ասեցի չէ, եթե դու գիտեք կոդեր, ապա ինչու ինձ չասել այդ կոդերի մասին, ասեք, ես էլ ստեղ կոգտագործեմ այդ կոդերը, գնանք, առգարդ, այդ էր, երևի առաջի միսյան, երկրորդ միսյան էլ, թե երորդ միսյան էլ, մա ես կատարում եմ, ես չգիտեմ էլ ինչ պետք անենք, հա, ոնցով մարդկանց պետք, կամ ազերները սկտրենք, եթե դուք չգիտեիք, մեզ ասում են CJ, հասկացանք, մենք մազները սկտրենք, մայս կուզեի տեսնի, թե ստա ինչ է, ում դուր եկավ գրեք կոմենտարիաներում, ես հենց սա էլ կընտրեմ, բայց իմ կարծիքով սա ավելի լավն է, հատուկ CJ-ի համար, ավելի սիրում եմ, ողսեմ սիրում եմ, գնանք, հաջող պապիկ ջան, կեզ լավ գործ ունենաս, դուրս կանք, Ռայդերի հետ խոսում ենք, չգտես ինչի իրանց զենը չի լսվում, հով նկատեց Ռայդերի գլխին կա գլխարկ, որի վրա գրած է Սան Անդրեաս, ես չասցրեցի կարտով, ես չասցրեցի կարտով, մենակ հասկացա, որ պետք է գնամ, ուտեմ ու հետ տամ, ուրի որ միվան չասկացա, չէ ասենց առակ, իրջ ավելի թանգամոց ուտելիք չունեք, ավելի թանգամոց, մի պաշկա պիցա, 3D, 3D կորուչկի,
Co mám tam sprite, če auto, če mám tam mamen kalva head tank, to je nějaký šalený mamičák. Tak head tank u rider da. Jaká vrátě. Zerzenka. Kachang. No, jest. Ой, дробовик. Дробовик весник. С-О-Е-А-М. Ленк, лунатинг. Станк. Магнуменк, ерви и пун. Пуменк, пуни. Ой. Та-та-та-та. Пуменк, карам, пуника. Повате се. Csana pari mesterünk, Garmi Lüstenen. És már pedig gondoltál le, hogy újra te akarj. De még amúgy mire hívva. Csöncsíjunk. Yes. San Andreas mit? Gondoltál. Co dělíš tam? Já jsem tam tam jen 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 Dom Johnsona. Sajm tu menče, brat, Dom Johnsona. Moje z Grancenka, ale či nám být to Grancenka, už je tak čo nějaké karek. A ravota. Já se cítím, Já v máček i tam ničanem. Jste mnou v tom ničanem. Nem én gyanatszunk. Egész csillanat, hogy aktom egy csillanat. Oj, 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 oj! Szám majd ilyen gyanatsz kicsim. Oj! Csak így nem szeránk meg a rom szicsim, bár egy zélevő ma volt meg a rom szicsim. Oj! Ha, ezt kellene. Mert kitesszük a rakni. Kalva, hogy ezért nincs a mól vagy, éj. Veled bomb kcem. Rapapa, rapapa. Éj. Te gumad ez? Csak ide szél szóven. Ez CJ-nem. Ինք հեկավ խպեց իմա հայինում, նայք հետևը ինչ է լինում, դու կարածով, այը տան, ոյ, իշով ուրը կարակում էի, Այս մարդկանց կկարակին հեղթ է մեղ հեղթ Այս կան ժամանակա ես այդքան բան կարակում էի եմ դուք նոր եք հասնում Ախ տուկան տասնում էք Ույ Հսը ոյը ամը Այ Անցած անգամ դուք երեցի հեսում եմ ու դուք հիշում եք երևի Ինչ եղավ Չգիտեմ ձեզ դուր եկավ այս վիդյոն, բայց ես դուր եկավ,